Moskvan կողմը Ադրբեջանի Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի շուտապույտ ստորագրմանը։ Այս մասին լրագրողների խնդրանքով Ադրբեջանի սահմանին սահմանազատման դեմ բողոքի ակցիաների մեկնաբանելիս ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ասել է. «Մենք չենք ցանկանա մեկնաբանել դա. Մենք կողմ ենք Բաքվի և Երևանի միջև շփումները շարունակելուն, քանի որ դրանք անհրաժեշտ են լարվածության ընդհանուր թուլացմանը որակարգային բոլոր վիճակահարուց հարցերի վերջնական կարգավորման համար», որպեսզի շուտով հասնեն խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։